Այնուամենայնիվ ինքը ամեն ինչ արել է, որպեսզի պատերազմի պարտության պատասխանատվությունը ուսերից թոթափի, չէ՞։ Այդ չորրորդ հանրապետության հռչակումն էլ է դրա համար։ Չորրորդ հանրապետությունը ի՞նչ է, դա քո ծածկույթ է, որով նա երկու նպատակ է լուծում. Ազգային, իր բերած ազգային աղետի պատասխանատվությունից խուսափել եւ գեղեցիկ փաթեթավորում տալ այն նոր զիջմանը կամ զիջումներին, որ պիտի անի Ադրբեջանի պատվերով։ Ահա, իսկապես ինքը հիմա հասարակական կարծիքից էլ չի նեղվում, ոչ էլ այնպիսի ընդդիմադիր սեգմենտ կա, որը, պարզ ասենք, սպառնալիք է նրա իշխանությանը, բայց իր ամբողջ փիլիսոփայությունը, որ հետպատերազմյան փուլում ինքը այսպես կերտել է, որ ինքը ինչ-որ նոր բանի ստեղծող է, ոչ թե ազգային աղետի հեղինակ, փաստաթղթերի հրապարակումով այդ միֆն է տրաքում։ Իսկ ինքը դա համառորեն չի անի գոնե մինչև ընտրությունները, որպեսզի այդ իրա լեգենդը, միֆը, որ ստեղծել է, կարողանա աշխատեցնել։